Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը օրերս պրեմիերա է ներկայացրել։ Ժողովրդական արտիստ Արմեն Էլբակյանը բեմադրել է Էժեն Իոնեսկոյի «Ռնգեղ ջուրը»։ Հեղինակը քաոսային իրականության մեջ փորձում է ներկայացնել մարդկանց, որոնք պատասխան չունեն, թե որն է ապրելու նպատակը։ Ներկայացումը սթափեցնող ազդակ է արդիական բոլոր ժամանակների համար։ Գլխավոր դերակատարներն են Ստեփան Ղամբարյանը, Անդրանիկ Զաքարյանը, Նարեկ Հայկազյանը, Ջուլիա Մովսեսյանը։ Ներկայացումը 16 տարեկանից բարձր տարիքի հանդիսատեսի համար է։ Նոյեմբերի 24-ին Վենետիկում ավարտվել է արվեստի 60-րդ բիենալեն։ Հայաստանի ազգային տաղավարում ներկայացվել էր արվեստագետ Նինա Խեմչյանի արձագանք «Մուլտիմեդիա» նախագիծը։ 2024 թվականի հայկական տաղավարը կազմակերպել և հովանավորել է Գաֆեշչյան արվեստի կենտրոնը։ Հայաստանի ազգային տաղավարի առանցքում հայ միջնադարյան մշակութային ժառանգության և համամարտկային տարաշերտ հոգևոր սկզբունքներն են ներկայացվել։ Երկնագույն կերամիկական քանդակներից յուրաքանչյուրի վրա ոսկե տառերով պատկերագրվել են Մեսրոպ Մաշտոցի ապաշխարության շարականներից 11-ը, տաղավարում հնչել են Հասմիկ Բաղդասարյան Դոլուխանյանի կատարումները։ Մատենադարանի գիտական մասնաշենքի Հրաչյա Թամրազյան դահլիճում անցկացվել է միջնադարագիտության 10-րդ միջազգային երրորդ գիտաժողովը, որին մասնակցել են շուրջ 3 տասնյակ հետազոտողներ հայաստանյան և արտասահմանյան գիտակրթական տարբեր հաստատություններից։ Առաջին անգամ գիտաժողովի շրջանակում տեղի ունեցել Ֆրեսնոյի պետական համալսարանի հայագիտական ամբիոնի վարիչ պրոֆեսոր Պարլոտեր Մկրչյանի անվան մրցանակաբաշխությունը։ Գիտական մենագրություն անվանակարգում պարգևատրվել է Մատենադարանի գիտաշխատող Լուսինե Թումանյանը, գիտական հոդված անվանակարգում Գառնիկ Հարությունյանը։ Մատենադարանի տնօրենի գիտական գծով տեղակալ Վահե Թորոսյանը բացման ելույթում նշել է, որ Մատենադարանը հետևողականորեն ընդլայնում է միջնադարագիտության ոլորտում համագործակցությունը հայագիտական հաստատությունների հետ։ Նոյեմբերի 24-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կայացել է Կոմիտասի անվան ազգային քարյակի հիմնադրման 100-ամյակին նվիրված համերգ հանդիսություն։ Հոբելյանական երեկոյի ժամանակ կատարումներով ներկայացել է Հայաստանի պետական կամերային նվագախումբը։ Քարյակին նվիրված երաժշտական ողջույններով հանդես են եկել օպերային երգիչներ, դաշնակահարներ։ Համերգն ուղեկցվել է քարյակի 100-ամյա պատմության դրվագները ներկայացնող տեսաշարով։ Հոբելյանական երեկոյի անցկացմանը աջակցել են կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը և վերածնունդ մշակութային ինտելեկտուալ հիմնադրամը։ Մշակույթի վաստակավոր գործիչ Սեթրակ Երկանյանի ծննդյան և գործունեության հոբելյաններին նվիրված համերգ է տեղի ունեցել Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը։ Լրացել է Սեթրակ Երկանյանի ծննդյան 70 ստեղծագործական գործունեության 55 տարին։ Նա 30 տարի որպես գեղարվեստական ղեկավար ու դիրիժոր ղեկավարել է տաղարան հնագույն երաժշտության համույթը։ Երեկոյի ժամանակ հնչել են Բախի, Շուբերտի, Բրամսի, այլ կոմպոզիտորների գործեր։ Սր Կարլ Ջենքինսի 17 ոսկե և 2 պլատինե մրցանակների արժանացած հանրահայտ Սիմֆոնիկ Ադիեմու ստեղծագործությունը դեկտեմբերի 5-ին ժամը 19:30-ին կհնչի Հայաստանյան բեմում։ Դասական, էթնիկ և ջազային երաժշտության միաձուլումը կհնչի Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի և Հայաստանի ազգային ակադեմիական երգչախմբի կատարմամբ։ Դիրիժոր Սերգեյ Սմբատյան։ Դեկտեմբերի 6-ին ժամը 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կհնչի Հաննա Հավրիլեցի, Ռիխարդ Շտրաուսի և Անտոնին Դվորժակի երաժշտությունը։ Բեմում կլինի Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը։ Երեկոյի հրավիրյալ մենակատարը երգչուհի Հրաչուհի Բասենցն է, դիրիժոր Օքսանա Լինիվ։ Ինչ կլինի, երբ 30 տարեկանում երջանիկ պատանեկությունդ կրկին անցնի քո միջով, արթնացնի բջիջներդ։ Դեկտեմբերի 8-ին Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնում կարելի է դիտել Ռեյ Բրեդբրիի «Խատուտիկի գինի» ներկայացումը, բեմադրիչ Նարինե Գրիգորյան, սկիզբը 19:30-ին։ Դեկտեմբերի 10-ին ժամը 19-ին տեղի կունենա Սաղմոսերգու հոգևոր երաժշտության արական երգչախմբի գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Վահե Բեգոյան և գեղարդ երգեցիկ խմբի
Եղարվեստական ղեկավար Մհեր Նավոյան, խմբավար Անահիտ Պապայան, համերգը։ Ծրագրում Կոմիտաս, պատարակի երկհասացություններ երկսեռ կազմի համար։ Դեկտեմբերի 12-ին ժամը 19:30-ին Արթուր Գրիգորյանի մեղեդիները կհնչեն կենթանի կատարմամբ, դիրիժոր Սերգեյ Սմբատյանի ղեկավարությամբ, Արամ Խաչատրյան համերգասրահում։ Ստեղծագործությունների մշակումը սիմֆոնիկ նվագախմբի համար Մարտին Ուլիխանյանի։ Համերգն անցկացվում է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։ Դեկտեմբերի 15-ին Բարեկամություն պետական անսամբլը հանդես կգա տարեվերջյան գալա համերգով։ Հանդիսատեսին կներկայացվեն անսամբլի այցեքարտը դարձած սիրված պարային բեմադրությունները։ Համերգը տեղի կունենա Արամ Խաչատրյան համերգասրահում։ Սկիզբը ժամը 19-ին։ Կայթ նվագախումբը հիմնադրվել է 2017 թվականին, նպատակ ունենալով նոր մոտեցմամբ ներկայացնել հայկական ավանդական երաժշտությունը։ Կայթը կատարում է ժողովրդական երգեր և մեղեդիներ, որոնք փոխանցվել են բանավոր ավանդույթով և գրառվել 19-րդ, 20-րդ և 21-րդ դարերում։ Դեկտեմբերի 16-ին ժամը 19-ին կայթ նվագախումբը Առնո Բաբաջանյան համերգասրահում կկատարի հարսանեկան, պանդխտության, քնարական և այլ ժանրերի երգեր ու մեղեդիներ։ Folk fusion գործիքավորմամբ, որում օգտագործվում են ինչպես հայկական փողային, լարային և հարվածային, այնպես էլ ժամանակակից միջազգային գործիքներ։ Գեղարվեստական ղեկավար Գրիգոր Քարտաշյան։ Դեկտեմբերի 18-ին ժամը 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի Ազնավուր 100 համերգը։ Շարլ Ազնավուրի հայտնի երգերի կատարումներով հանդես կգա անվանի ֆրանսիացի երգիչ Ժուլ Գրիզոնը։ Երգերի փոխադրումները սիմֆոնիկ նվագախմբի համար Նոբույուկի Նակաջիմայի։